Եթերում CBC FM-ին օրությունների թողարկումն է Խոսափողոմոտը Նիգեր Ջամալը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Շվեդիայի ազգային տոնի կապակցությամբ շնորհավորել է Շվեդիայի թագավոր Կարլ 16-րդ Գուստավին։ Շնորհավորական նամակում ասված է. Նորի միացություն Շվեդիայի թագավորության ազգային տոնի արթիվ իմ և ողջ ադրբեջանական ժողովրդյանից փոխանցում եմ ամենաանկեղ շնորհավորանքներս ու բարի մաղթանքներս։ Այս նշանակալից օրը մաղթում եմ ձեզ քարոջարողություն, երջանկություն, բարօրություն, իսկ բարեկամ շվեդական ժողովրդին բարեկեցություն։ Ադրբեջանի արտգոստնախարար Ջեհյուն Բայրամովը հանդիպել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողների Յան Լիդել Գրեյնգերի և Լիս Քրիստոֆերենսի հետ։ Հանդիպման կողմերը քննարկել են Ադրբեջանի և ԵԽՖ-ի համագործակցության հարցերը, դրա հեռանկարները, իրավիճակը տարածաշրջանում, ԵԽՖ-ի հնարավոր ներդրում Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Ջեհյուն Բայրամովը խոսելով հետ կոնֆլիկտային շրջանում տարածաշրջանում տիրող իրավիճակի, Ադրբեջանի վերակառուցման և շինարարության ցանլայն ծավալ աշխատանքների մասին նշել է, որ չնայած Հայաստանի սադրանքների և գործընթացը դադարեցնելու նրա ջանքերին, մեր երկիրը ձեռնարկում է կարևոր քայլեր տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովման ուղղությամբ։ Հանդիպման անդրադարձ է կատարվել օկուպացիայից ազատագրված տարածքներում պահպանվող ականային սպառնալիքին և նոյեմբերի 10-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությունից բխող պարտավորություններից Հայաստանի խուսափմանը։ ԵԽՎ-ի մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողները հայտնել են, որ նրանք այցելել են Աղդամի շրջան, որտեղ ծանոթացել են Ադրբեջանի կողմից իրականացվող լայնածավալ վերականգնման աշխատանքներին, նրանք ընդգծել են տարածաշրջանում խաղաղության և անվտանգության ապահովման կարևորությունը։ Հունիսի 5-ի ժամը 22:50-ից մինչև հունիսի 6-ը ժամը 04:40 Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Բասարքեչարի շրջանի Իստիսո Գյոյսո բնակավայրերի ուղղությամբ տեղակայված դիրքերից գնդակոծել են Քելբաճարի շրջանի Իստիսո Գեդաբեկի շրջանի Գալաքեն բնակավայրերում տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերը։ Նշված բոլոր ուղղություններով ադրբեջանական բանակի ստորաբաժանումների կողմից ձեռնարկվել են համարժեք պատասխանմիջոցներ, բայց այդ ապօրինի հայկական զինված խմբավորումների անդամները փորձել են ամրացման աշխատանքները իրականացնել Աղդամի, Խոջավենդի, Ֆիզուլի և Քելբաճարի շրջանների ուղղությամբ տեղակայված մեր բանակի դիրքերի դիմաց։ Մեր ստորաբաժանումների ձեռնարկած անհետաձգելի միջոցառումների արդյունքում աշխատանքներն անմիջապես դադարեցվել են։ Թուրքիայի Կոնյա քաղաքում տեղակայված ավիաբազայում մեկնարկել են տարբեր երկրների զինվորականների մասնակցությամբ Անատոլիական Փյունիկ 2023 միջազգային որոնողափրկարարական զորավարությունները։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Հայտնվել է, որ նախ ներկայացվել է չեպազրույցը զորավարությունների սցենարի և տարածքի, որտեղ այն կանցկացվի նախապատրաստման ընթացքի անվտանգության կանոնների, ինչպես նաև տարբեր փուլերում իրականացվող խնդիրների վերաբերյալ։ Նշենք, որ միջազգային զորավարություններում, որոնք կշարունակվի մինչև տարվա հունիսի 15-ը մեր երկիրը կներկայացնեն Ադրբեջանի ռազմաօդային ուժերի օդաչոնները, տեխնիկական անձնակազմը և ավիացիա միջոցները, ինչպես նաև Ադրբեջանի ռազմաճյուղային ուժերի և հատուկ նշանակության ուժերի զինծառայողները։ Իտալիայի ռազմաճյուղային ուժերի հրամանատար Ենրիկո Կրեդենլինոյի հրավերով այս երկիրը այցելել Ադրբեջանի ռազմաճյուղային ուժերի հրամանատար Սուփան Բեկիրովը։ Բեկիրովը մասնակցել է Լա Սպեցիայի ռազմաճյուղային բազայում անցկացված Սիֆյուտյուր 2023 միջազգային ծովային պաշտպանության 8-րդ հանդեսի բացման առողջության հանդիպել է Իտալիայի հանրապետության պաշտպանության նախարար Գիդո Կրոսետոյի հետ։ Հանդիպման մտքերի փոխանակությունը կատարվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցերի շուրջ։ Ադրբեջանի 2023 թվականի պետական բյուջեով նախատեսվում է 3 միլիարդ մանաթ հատկացնել մեծ վերադարձ ծրագրի նախագծերի իրականացման համար։ Այս մասին Միլի Մեջլիսի այսօրվա արտահայտումն ասել է ֆինանսների նախարար Սամիր Շարիֆովը։ Նա ընդգծել է, որ վերջին 5 ամիսների ընթացքում այդ միջոցների 60%-ը հատկացվել է։ Նախարարը նշել է, որ Ադրբեջանի ստագրված տարածքներում վերականգնման աշխատանքները շարունակվում են արագ տեմպերով։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետ եք մեր լոյերի հաջորդ թողարկումներին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է անպամատություն, հիմնականում առանց տեղումների, եղանակոտի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22, ցերեկը 23-28 աստիճանտակություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է անձրև, տեղ-տեղ կայծակ և կարկոտ, ժամանակ-առժամանակ ուժեղանարի ու մթնամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 18-23, ցերեկը 26-31, լեռներում գիշերը 7-12, ցերեկը 13-18, տեղ-տեղ 20-23 աստիճանտակություն։ Շոխոջալու Խոջավենդ Խանքենիում սպասվում է 18-23
Ağdam Ağdan Fizulüyüm Kısan Yod, Cebrail Zangilan Gubatlıyüm Kısan Yerek Kısan ve Sislaçını Mevkel Bacarım Tasın Yerek Tasın Gazetecan Takoçan. Arı Yerko Uyot FM.